Ես այս շենքի բնակիչ եմ, առաջի հարկն եմ ապրում։ Ինչքան ջուր կա, կեղտոտ ջուր կա, սա գալի լցվում է իմ տան մեջ։ Այնտեղ սարքած է, հենց իմ շենքի մոտինը սարքած։ Եկեք, որ ասեք ճիշտ եմ ասում։ Ես հերթով իմ բողոքը հեսա հայտնել եմ։ Աննա! Աննա! Այստեղից եկեք։ Ուրեմն շենքի կեսը փոխել է Ռուբեկը։ Հələ էսի էստեղ է։ Որ քանի անգամ ես դիմել եմ համատիրությանը, իմ այդ ջուրը գալի են տրուբը, մի հատ ավել տրուբա չեն կարող։ Թեկուզ տենց հին տրուբա բերեն, դնեն բալկոնի դեմը։ Եկեք, դուք քիչ նստեք ջրել։ Սա ասես ջուր եղած է։ Էսի շենքի հալա, մեռա ասելով, եկեք էսի մի քիչ հաճեք թող մնա։ Ամեն տարի, ամեն անգամ, տարվա մեջ 3-4 անգամ սենց դեպք է պատահում։ Գալիս է մեր տներն է լցվում։ Ես էլ, հա, ինչ ասեմ էլ բալես, ինչ կարամ, ինչ ասեմ։ Ինչքան ժամանակ։ Հա, գիշերով, պատահական ամբողջ ջուրը լցվեց տունը, հանել են գիշերով խալիները դուրսը լվանալու։ Ինչի հետ, ինչ ջուր է սա, կոյուղաջուր է թե։ Կոյուղաջուրը, դիտա օրեր այնքան է լցվում, ինչքան է բացվում են, ոչ մի օգուտ։ Ամբողջ տարին էս վիճակն է մեր մոտ։ Մեր շենքը համեմատած մյուս շենքերի ցածր է դիրքը, ամբողջ խնդիրը հենց մեր էս առաջին 3 հարկի հետ է կապված։ Ում եք դիմել խնդրով։ Խնդրի մասին ում եք հայտնել, ով ինչ ասում։ Ջրմուղ ենք, համատիրություն դիմում ենք, գալիս են բացում են, բայց ոչ մի օգուտ չկա դրանից։ Շենքի դիրքը այնքան ցածր ու անհարմար է, որ ամբողջ կեղտաջուրը մեր տունն է լցվում։ Ես երեք երեխաների հետ ես մենակ եմ տանը, գիշերը հարևանս է ձեն հանել, հենց ամբողջ զարիխ, ամբողջ պարկետը ուռել է, լրիվ։ Ահավոր վիճակը, մեր տնից ահավոր խոնավության ու կեղտաջրի հոտ է գալիս։ Ու ամբողջ տարին նույն վիճակն է։ Լինի ամառ, աշուն, ձմեռ, գարուն, ոչ մի նշանակություն չունի։ Ջուրը կեղտ է։ Հա։ Քել իջնում ենք, քել իրար հետ իջնենք։ Եկեք։ Հիմնականում ես ու հարևանուհիս ենք։ Եկեք ստեղ, հալա։ Հələ հոտը ստեղի։ Ուրեմն էս երեսից, նայ։ Առաջի հարկից։ Էս երեսից փոխած է։ Նայ, փոխած է, տես։ Այ այնյանից փոխած չի այդ տրուբեկը։ Էսյանից փոխել են, այնյանից չեն փոխել։ Պատճառը։ Ինչ իմանանք պատճառը։ Ես ինչ իմանամ։ Հիմա մենք գնում ենք պադվալ մտնենք, բալես։ Ես այդ կոյուղա ջրերը ցույց ձեզ։ Որ նոր լուկերը փակե գնաց, բացել են, փակե գնացել են։ Նայ վիճակները։ Իսկ ամռանը պատուհան չես կարա բացես, էս դիտահորերի կեղտաջիրի հոտը ամբողջովին տունն է լցվում։ Մոծակների մասին էլ խոսք չկա։ Լուսամուտ չեն կարող բացել, որ երեխեքը գոնե օդափոխվեն ամռանը։ Այդ ահավոր վիճակ է։ Նոր էլ այսօր գնացել եմ համատիրություն, ես բողոք եմ արել, ասել եմ եկեք, ասում եմ մեր գործը չի էդի։ Դա ում գործն է։ Մեկը մեկի վրա գցում արդյունքը ոչ մի նորմալ բան չի լինի, նույն վիճակն է։ Ես տեսանք, պիտի մտնենք մի պարտան։ Մեր շենքի տակի պադվալը Ռուսանեմի կողմից է։ Հա՞։ Էստի այդ ամբողջ վիճակը ահավոր է, այդտեղ սա կեղտաջուր է։ Ոչինչ, ոչինչ։ Հոտը բա։ Էսի շենք չի, ցավը տանում, էսի ահավորություն է։ Դու զգուշ գաս, գլուխը չխփես վերեմերը դու։ Ես այսօր հազիվ եմ մտել այնտեղ։ Հա, լստեղ միջայտի է, չէ, դրանք չի կարել, բայց չի։ Աննա, քու պատալը որ կողմն անգնում, բայց։ Էն կողմից է, բանա։ Սենց ենք էսում։ Էլի սենց ուղիղ։ Արի չոր ա տակը։ Ես ուզում եմ իմանալ իմ այս օդի կոյուղի ջուրը որ բարտերով որ նայեք գան փոխել։ Էլ հնար չկա, ամեն տարի 3-4-5 անգամ ձեզ բան դեպք ա ալնում, տղա ջան։ Զգուշ սարանդոստիկներ կան, գլուխդ զգուշ։ Արի, արի ստեղ մտնենք, հեսա։ Ստեղ էլ ահավոր վիճակ ա, դու պահի ես անցնեմ։ Ա, հեսա, ստից թափել ա ջրերը, նայ։ Ահա, եկանք հասանք ամենակենտրոն տեղը, ցավը տանը։ Էսի իմ տրապն ա, էս ես գալի, էդ, ես ուզում եմ էս կոյուղա ջուրը իմ փոխվի տրուբեն, օբշի փոխենք, որ էլ այդպես ջուր չլցվի։ Ջուրը փակել են, որ վերևից ջուր չլցվի։ Այդպես վիճակը։ Հələ նայ, այդպես ռապով եկե, սա լցրել գնացել ջան, պապալես խնդրա ջուրը։ Էլի կաթում է, մինչև հիմա կաթում է։ Ինչ ասեմ։ Սա Արշակունյաց որ շենքն էր։ 48/3։ Արշակունյաց 48/3։ 3, բնակարան 3-ն էլ իմն է։ Ինչքան ժամանակ է, ինչ էս կոյուղաջրերի խնդիրը դուք ունեք։ Ես էս 15 տարի ասեմ, էտը։ Հա, քաշում են դնում, ասում եմ, մի ամիս, երկու ամիս նորից ասում եմ, նորից դնում է։ Նորից ասում եմ, նորից դնում է։ Դրան Այսինքն պարբերաբար կրկնվում են, հա։ Պարբերաբար կրկնվում է։ Հա, հա։ Ամեն անգամ նույն պատմությունն է, տղա ջան։ Ես չգիտեմ ինչ անեմ, որ ես չեմ կարող տնից դուրս գամ։ Ես չեմ կարող ինձ աշխատանք չանեմ, որ իմ դուռը փակեմ, գնամ, գամ, որ կարգին գործը։ Չեմ կարող, ոչ մի բան չեմ կարող տնից դուրս գամ։ Ամբողջովին պարկետը թռած է մինչ սենյակից։ Էս մեր համատիրությունը տենում ես ինչ ջոգողություն ա արել։ Սա Աղեսյան տրուբեկը փոխած է, այնանից փոխած չի։ Գնաց այնա։ Ինչ է։ Չենք կարող ոչ տաքին, ոչ աշխատանքի գնամ, ոչ ես ինչ անում, որ ասել Նա, սա վախտ է տրուբեն, չեն կարող մի հատ տրուբեն, ինչ է, համատիրությունը գա դնի, որ իշնի սենցը գա, ոչ թե գա իմ պատերի վրով էտա։ Էդ իմ տան պատն է։ Հա։ Չէ, էս պատը, էս պատը արի նկարի, այ բալես։ Էս իմ պատը։ Էս ա, այս հալած ջրերը լցվում ա, նայեք, ամբողջ էս խոնավությունը, իմ խոհանոցի պատը ամբողջովին լրիվ վնաս գնաց սրա պատճառով, ուղղակի հիմա կահույքը հետևը չի երևա, որ ես տանեմ ցույց տամ։ Էս խոնավությունը ամբողջովին քաշում ա իմ տունը ու ոչ մի բան մենք չենք կարող։ Հարևանները դուրս են գալիս, կոտրում են սառուցը, որ մենք կարողանանք բարձրանալ։ Այս արի նկարի, բալա ջան, էս պատը, հələ էս անամնալի։ Էս անամնալի, էս պատը, միտիկա գաջում, ինչ ա չի կարող, համատի տան վարձ են ուզում։ Որտե՞ց տամ ես տան վարձ, որ իմ գործերը չեն անում շենքին, ոչ մի բան։ Այսինքն դուք էս ամենի համար մեղադրում եք համատիրությանը, որ ինքը պետք է անի եւ Հա, բա ով անի։ Ընդհանուր շենքի Ես չգիտեմ ում ա դիմել։ Վիճակը լավ չի։ Վիճակը ընդհանուր լավ չի։ Հիմա այդ սառուցը, ջուրը ամբողջովին խոնավությունը իմ պատերը քաշում է։ Գնացել եմ համատիրությանը, դիմել եմ, ինժեները նստած անդե։ Հանգիստ, ասում եմ, ինչ արեցիք, вообще հետաքրքրվում եք այդ հարցով, մենք ինչ անենք, զանգեք 1:85։ Ասի զանգեմ ինչ, ասի Շամշյանին եմ զանգել, գալու է, սաղի նկարի ու տենամ ինչ եք անում։ Այդպես էլ ասել եմ, ոչ էլ վախեցել եմ։ Դե հարևաններն են սառուցը կոտրում, որ գիշերով առավոտյան երեխաները դասի գնալուց չընկնեն, մի բան չլինի։ Ամբողջովին սառուցը փակած է։ Դե խոնավությունը լցնում է տրուբանը, բա ամբողջ շենքը խոնավը նստել է։ Հա։ Էս ինչ դուրա բերե տրե։ Ոչ, գտի ինքը շիֆր տներ, սարքեր, այդ ջուրը չգար, չհալեր, չքանի հոգենոր լուծեր։ Հազար հոգի ընկել են։